Պատահական ես ընդունվել։ Այդ էլ հաց ուտելուց։ Անսպասելի։ Ծկլած է։ Երբ որ իմացան ես գալիս եմ մանկավարժական համալսարան, արձագանքները այնքան վատն էին։ Ես թատերականում լինեի, կկարողանայի օրինակ դրա մեջով անցնել։ Այդ աստղային տանելը։ Ինձ ասաց հանկարծ մանկավարժական չգնաս, այնտեղ դեբիլներն են գնում։ Օրինակ ես կարող եմ լացելով այդ օրը դուրս գամ։ Թատրոնն էլ ա պիտակավորում ռեժիսորն, ազգն էլ, շկոլան էլ, ամեն ինչ պիտակ։ Վստահ ասում եմ։ Ոնց որ գիտեմ էլ ես որտեղ եմ աշխատել։ Ոչ մի բան չի տալի լավի, վատի առումով, ինչքան որ մասնագետ։ Այդ իմ վրա շատ ահավոր էր ազդել։ Որպես ուսանող, դուք ձեզնից գոհ եք։ Այսպես վիճակ է, որ չգիտեի ինչ ասեի։ Մեր ամեն դասը անցկացվում է տենց, դմբլատաշ։ Մենք դա դուք հասկանում եք այսքան։ Այսինքն ես ստացվում է պետք է անդարանալ։ Մի րոպե։ Վատը լավով կպատասխանեմ։ Նույնը հարցնում եմ ChatGPT-ին։ Պոլիտեխնիկ բլոտ բան, բայց չեմ խաղաց։ Սպասի, սպասի, Կարծրատիպեր ես չգիտեմ որտեղից են, որ թվից են։ բայց չեմ ուզում հասկանալ, Ով ես որովհետև ես դու ընդհանրապես։ հստակ չէ։ Չէ, որոշ չափով հիասթափվեցի։ Ես լրագրող չեմ, բայց մեկ հարց ունեմ։ Ես լրագրող էքսպերտ եմ, հա։ Բարի գալուստ Next Gen Edu Podcast։ Ես Լիաննան եմ և մեր առաջին ճանապարհորդությունը սկսում ենք միասին։